Ինչ է կարծում այս ստեղծված իրավիճակի մասին, ինչպես եք տեսնում այս ամենից ելքերը։ Միակ ելքը մեր վարչապետի կողքը լինելն է։ Այդպես եմ տեսնում։ Այլ ելք չեմ տեսնում։ Մնացած բոլոր տարբերակները տանում են դեպի ավազակապետություն երկիրը։ Զինված ուժերի գլխավոր շտաբը պահանջում է վարչապետի հրաժարականը։ Վարչապետությունը անում զինված ուժերի գլխավոր հրամանատարը, զինված ուժերի գլխավոր հրամանատարի գործողությունները որակելու համար պետք է հայոյանքներ օգտագործեմ, իսկ ձեր հերոստանգերությանը կարծում եմ, որ կանայք ու երեխաները են հետևում, դրա համար զերծ կմնամ հայոյանքներից։ Այսօր այս ամեն ինչը մի հոգու վրա իր սխալներով հանդերձ։ Ընդունում եմ, որ նա այլ սխալներ ունի, պարզապես ես օբյեկտիվ չեմ կարող այդ սխալները գնահատական տալ, որովհետև ես տեղեկատվություն չունեմ։ Գլխավոր շտաբը պահանջում է վարչապետի հրաժարականը։ Ինչ ձեզ, ինչով է վտանգավոր այս պահանջը, որտեղ վարչապետը ասաց, որ ռազմական հեղաշրջման փորձ է իրականացում, եւ ինչպես հանգուցալուծել այս իրավիճակը։ Գիտեք ինչ, ես եթե այդքան պատկերացում ունենայի, քաղաքագետ լինեի, քաղաքական գործիչ լինեի, կկարողանայի, հիմարություն չեմ ուզում դուրս տալ, ինչպես հանգուցալուծել, դժվարանում եմ ասել, բայց ես մենակ հասկացա մի բան, որ այդ Իսկանդերի վերաբերյալ այդ կծիկը սկսվեց քանդվել ու բնականաբար ռեակցիան սա պետք լիներ, թե այնտեղ ով է ճիշտ, ով է սխալ, օրենքով պետք դատաիրավական համակարգը դրա պատասխանը տա, բայց մենք չունենք դատաիրավական համակարգ ու դա փաստ է։ Մտածում եմ, որ մենք պետք է վարչապետի կողքին լինենք անպայման, եւ կարծում եմ, որ պետք է հաղթենք վերջի վերջո, պետք է վերջ տրվի այս երկրում թալանին, պետք է մարդիկ կարողանան արժանապատիվ ապրել, այդ իրավունքը հայն ունի, իր երկրում արժանապատիվ ապրելու իրավունքը, եւ պաշտպանելու ենք վարչապետին։ Հանդարտ էսնի, բայց խառնանքները շատ են։ Իրանց տանանը պահելու համար ամեն ինչ ընդունակ են, անկամ ժողովրդի վրա կրակելու։